Հետ միջոր էի ժամը 4-ն է, Ֆյուչերենգը ներգայացնենք հայերեն լուրերու հաղորդումը և գսկսինք խորակիրներով։ Նոր փոթորիկ մը գմոդենալ լիբանանյան հողերուն։ Զինյալ ձանրփախումներ Հիզբալլայի և ընդդիմության միջև։ Հայաստան միջազգային ընտանիքին կբանջի թադաբարդել ադրբեջանական սադրանքները։ Լիբանան կպատրաստվի թիմավորելու նոր փոթորիկը, որ այս անգամ կժամանե Հունաստանեն և անոր դրված է Զենա անվանումը։ Կակնկալվի, որ առաջիկա 4 օրերուն լիբանանյան զանազան շրջաններ, մասնավորապար հյուսիսը, ականատես տարնան դեղադարապ անցրևի, Սաստիկ քամիի, ինչպես նաև բարձր ալիքներու և ծյունաթափի, նույնիսկ 600 մետրեն սկսյալ։ Ներքին ապահովության ուժերը և քաղաքացիական անվտանգության ծառայությունը հայտարարեցին, որ արդագար քայլերու թիմաձեն զանազան շրջաններու մեջ, մանավանդ լեռնային բարձունքներուն վրա, թիմագայելու համար փոթորիկին հավանական հետևանքները և օգնելու դուժած քաղաքացիներուն։ Ապահովական ուժերը քաղաքացիներուն խորհուրդ տվին լեռնային ճամփաները կորձածել միայն խիստ անհրաժեշտության բարակային։ Անոնք նաև նշեցին, որ լեռնային շարքը բարձր անցքեր և ճամփաներ կմնան փակ ցինի գուդագումին հետևանքով։ Պաշտոնական և քաղաքական շարքի անձնավորություններ կշարունակեն այցելել Տրիպոլի, ուր ցավակցություններ կփոխանցեն նախկին վարչապետ Օմար Կարամեի ընտանեկան բարականերուն անոր եղբոր Մահանին, զավակներ Խալիդին և Ֆայսալին։ Այսօր Տրիպոլի այցելեց վարչապետ Թամամ Սալամը և ցավակցություններ փոխանցեց Կարամե ընտանիքին, ներքին գործոս նախարար Նուհադել Մաշնուին և նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրիի Կրասենյագի դնորեն Նադիր Ալ-Հարիրիի գողքին։ Ավելի ուշ նախկին վարչապետ Հարիրի անունով պաշտոնական ճաշ սարքվեցավ Տրիպոլիի մեջ իբադիվ Կարամե ընտանիքին և նախկին վարչապետ Օմար Կարամեի հիշատակին։ Ռաշիդ Կարամեի անվան գետրոն ժամանեցին նաև շարքը երեսփոխաններ, նախարարներ, քաղաքական և գրոնական անձնավորություններ, ինչպես նաև հյուսիսեն պատվիրակություններ։ Ցավակցություններ փոխանցած ադեն առողջական խնդիրի ենթարկված է նախկին նախարար Ադնան Ալ-Կասարը և փոխադրված հիվանդանոց։ Ֆայսալ Կարամե ցավակցական հերախոսազրույցներ ունեցավ արաբ շարքի անձնավորությունները, նաև Իրանի արդակին գործոց նախարարեն։ Նախկին վարչապետ Ֆուադ Սենյուրա գոչուղեց հավելյալ չանք թափելու ընտրելու համար երկրին օր նախակահը, որ կարողություն կունենա միավորելու լիբանանցիները։ Հույն ուղապարներու Բեյրութի առաջնորդ Լիես Աուդե և իսկոպոսին հետ տեսակցության ընթացքին Սենյուրա հույս այտնեց, որ նոր դարվան ընթացքին լիբանանցիները լավապես գիտակցին լիբանանի պետության և պետական հաստատություններու հեղինակության կարևորությունը, նաև լիբանանյան բոլոր շրջաններուն մեջ պետության իշխանությունը բարդացրելու անհրաժեշտությունը։ Մարունիներու կարդինալ Բշարը Ռայ Բադրիարքը աստուծմե պահանջեց բոլորը ազատել իրենց քերութենեն և այլ գոմերու դրամատրված հպատակություններեն։ Անոր խոսքով անհրաժեշտ է ազատ արձակվիլ քաղապարախոսություններու, սեփական շահերու, այլ անձերու, տրամի և զենքի քերութենե։ Ան նաև մաղթեց, որ խաղաղություն դիրել Լիբանանի, Սուրիո, Իրաքի, ինչպես նաև Սուրբ հողերուն մեջ։ Իսկ Հանրապետության մուֆտի Շեխ Աբդալլատիֆ Դրյան նշեց, որ հայրենիքներուն մեջ վերջին շրջանին բազմացած են բարակդումները, գործանումը և մարդոց արժանապատվություններու ոտնագոխումը։ Խոսելով կերևարված զինվորներուն մասին, մուֆտին մաղթեց, որ զինվորները շուտով ազատ արձակվին։ Ան նաև պահանջեց քերիներուն թղթած զրարը հերու պահել քաղաքական միջամտություններեն և շահագործումներեն։ Դրյան արաբական և իսլամական աշխարհի խոհեմներեն պահանջեց երկխոսությունները շարունակել վերացնելու համար հարամվանական լարվածությունը։ Ան նաև պահանջեց վերջ տալ նախագահական դատարկության լիբանանը հերու պահել դակնապներեն և շարունակել երկխոսությունը լիբանանյան խմբավորումներուն միջև։ Ընգերային արձերու նախարար Ռաշիդ Դրբես հայտարարեց, որ սահմանային անցագետերուն վրա ընդհանուր անվտանգության ծառայության ձեռնարկած նոր քայլերուն միջոցով լիբանանյան իշխանությունները պիտի հաջողին զանազանելու սուրիացի քաղաքտաներուն և լիբանան այցելող սուրիացիներուն միջև։ Անոր համաձայն ապահովական նոր ռազմավարությունը կորձատրելու համար անհրաժեշտ է գարկավորել սուրիացի քաղաքտաներուն լիբանան մուտքը։ Ան նաև կառավարության պատրաստակամությունը հայտնեց քաղաքտաներուն հարցով դունդարձի խնդիրը արձարծելու սուրիական կողմին հետ։ Ան սակայն զգուշացուցվող քաղաքտաներու դունդարձին կծով լիբանանյան առաջարկները դագավին անպատասխան կմնան։ Բեյրութի միջազգային օդակայանին մեջ ապահովական ուժեր 24 ժամերու ընթացքին երրորդ անգամ լալով բացահայտեցին թմրանյութեր լիբանան մաքսանենկելու փորձը։ Դեղեկություններուն համաձայն մաքսային ծառայությունները ցերբակալած են Կահիրեյան ժամանող Եգիպտացի մը, որում մոտ գտնված է մոտ 650 գրամ գշրող թմրանյութ։ Ցերբակալյալը և կրաված նյութերը փոխանցված են թադական բատկան մարմիններուն։ Իսկ երեկ օդակայանին մեջ սախողության մատնված էր մոտ 3 կիլոգրամ կոկային նյութ լիբանան ներմուծելու փորձը։
Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահու հայտարարեց, որ Իսրայել պիտի չթույլատրե իր զինվորներուն թադավարության ենթարկումը միջազգային ոչռատատ ադիանին առջև։ Իսկ արդակին գործոստ նախարարը Վիկտոր Լիբերմեն թադաբարդեց Պաղեստինյան հարցով Իսրայելի վնապանեցված եվրոպական ճնշումները։ Մյուս կողմը Պաղեստինցի գլխավոր բանակնած Սաեբ Արեկատ թադաբարդեց Պաղեստինյան իշխանության դուրքերեն ստացված գումարները Պաղեստինցիներուն չփոխանցելու մասին Իսրայելյան կողմին արած որոշումը։ Արեկատի համաձայն Նեթանյահուի կառավարությունը այսպիսի քայլ առնելով գբաճե բոլոր Պաղեստինցիները անխդիր։ Աննաև Արաբական լիգայի ընդհանուր քարտուղար Նաբիլ Ալ-Արաբիին գոչուղեց աշխատանք տանել պաշտպանելու համար Պաղեստինցիները եւ անոնց նյութական գումարները Իսրայելյան տալանում են։ Իսկ Եգիպտոսի արդակին գործոստ նախարար Սեմիհ Շուկրի Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասի եւ Արեկատի հետ քննարկեց Պաղեստինյան նորակույն զարգացումները եւ ապահովության խորհրդին մոտ Պաղեստինի անկախության ճանաչման թիմումի ցախողությունը։ Այլ քիչի վրա իսրայելցի պատասխանատումը հայտարարեց, որ Գազայի մեջ նոր ճակատամարտ մը գմոդենա։ Ավստրալիո վարչապետ Թոնի Աբոտ ժամանեց Իրաք, ուր Բաղդադի փարսաստիճան պատասխանատուներուն հետ կքննարկե երկրի մեջ տիրողացությունը, ծայրահեղական գազմագերբություններուն թեմ բայքարը եւ այդ առումով ավստրալական չանքերը։ Իրաքի պաշտպանության նախարար Խալիդ Աբայդի նախաբես հայտարարած էր, որ Մուսուլ քաղաքի ազատագրումը պիտի համարվի ահապեկչության եւ Դայշի ավարտը Իրաքի մեջ։ Նախարարին համաձայն Մուսուլը արժանի չէր ծայրահեղականներու ոչռային արարքներուն։ Անայ խոստացավ հավելյալ սարկեր դրամատրել զինվորական եւ ապահովական ուժերուն շարնակելու համար բայկարը զինյալներուն թեմ։ Իսկ Իրաքի վարչապետ Հայդար Աբադիի Պամպերը ողջունեց Բաղդադի մոտ Սեուդական Արաբիո տեսպանադունը վերապանալու հավանականությունը։ Անոր խոսքով Բաղդադը սկսած է ավելի լավ հարաբերություններ մշակել շրջանի երկիրներուն եւ համաշխարային ուժերուն հետ։ Ժպհետը Նուսրա գազմագերբությունը հայտարարեց, որ իր զինյալները քաշված են Սուրյո սահմանային Ֆրիտակյուղի մոտակա Մեսրուբ շրջանի Թիրքեն, ուր երեք դեղի ունեցած էին զինյալ զանրփախումներ Հեզբալայի հետ։ Նուսրային համաձայն այդ թիրքը հրգիզված է։ Գազմագերբությունը հրաբարագեց նշյալ շրջանին մեջ տեղի ունեցած փախումները բացահայտող դեսակրություններ, որոնց մեջ կհայտնվի ենթադրաբար Հեզբալայի թիրքերեն պարսացող ձուխը։ Հեզբալայի աղբյուրներ մյուս կողմը հաստատեցին, որ հրթիռներով եւ հրետանիով Հեզբալա թիրախնդրած է զինյալներուն թիրքերը Ղալամուն շրջանի Ռասմ Արրա շրջանեն մինչև Հարսելի բարձունքները։ Մարդկային իրավունքներու սուրիական խորհրդին համաձայն Ֆլիտայի բարձունքներուն վրա դեղի ունեցած փախումներուն ընթացքին սպանված են Հեզբալայեն 5 անդամներ։ Քաղաքական կետնի վրա Սուրյո ընդդիմադիր ասկային համախմբումը Կահիրեի մեջ տեսակցություններ կունենա Սուրյո ներքին ընդդիմությունը ներգրավող անձնավորություններու հետ։ Դեսակցություններուն ընթացքին կքննարկվին Մոսկվայի ժողովին մասնակցելու նախապայմանները եւ ընդդիմադիր կորձիչներ ազատ արձակելու կարեւորությունը։ Իսկ Բոլսո մեջ համախմբումի ընդհանուր ղեկավարությունը կքննարկե իր նոր նախագահի ընտրության հարցը, ինչպես նաեւ հագամարդության լուծման գծով միջազգային պատվիրակ Ստեֆան դե Միստուրայի առաջարկած գետերը։ Իսկ Սուրիացի ընդդիմադիր պատասխանատումը հայտարարեց, որ դրայի մեջ գրվող զինվորական բոլոր ընդդիմադիր ուժերը միավորված են ընդդիմադիր ազատ բանակի հրամանատարության տակ։ Իսկ այժմ գանցնենք ցանցումային թատարի, որ մեյետ օթային պայմանները չախչախումի գլխավոր պատճառ։ Հայաստան խստիվ թադաբարդեց Արցախի սահմաններուն ուղղությամբ ադրբեջանական ուժերուն գոմե գադարված հետախուզական ներթափանցումի նորակույն գործողությունները, որոնց հետևանքով հայկական գողմը 3 դվավ, 2 զոհ եւ 1 վիրավոր։ Ադրբեջան սակայն գադարված վորակեց հայկական ուժերեն ներս տեղի ունեցած փող հրացկություն։ Արցախի պաշտպանության բանակի հարավային եւ արևելյան ուղություններով 3 վաղ առավոտյան հագարագորտի ցերնարգած հետախուզական երկու գործողություններու հետևանքով վիրավորված Վոլոդիա Հարությունյանի վիճակը գայուն է եւ անվիրահատումի ենթարկվել է տակավին գտնվի Ստեփանագերդի հիվանդանոցին մեջ։ Անվիրավորված էր մինչ Արցախի պաշտպանության բանակի հարաչավահ ստորաբաժանումները ԵԴԳՄ-ին ադրբեջանական ուժերու հետախուզական ներթափանցման գործողությունները։ Հայկական գոմը դված էր նաև երկու զոհ, մինչ ադրբեջանական ուժերը գորուսներ գրելով թիմաձեին նահանջի եւ վերաթարցած իրենց նախկին թիրքերը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերքեց Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի դեղեկատվությունը ադրբեջանական զինված ուժերու սադրիչ գործողություններուն մասին։ Ըստ հակառակորդին, բադահաձը հայկական զինված խմբավորումները ներս հագամարդության եւ փոխհերացկության արդյունք է։ Իսկ Հայաստանի պաշտպանության նախարարությունը վստահեցուց, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի ստորաբաժանումները վստահորեն կվերահսկեն իրավիճակը շփման քիչ ամբողջ երկայնքին։
Սնախարհարության Սուրբ Ծննդյան Դոնի Շեմին ստեղծված իրավիճակը Ադրբեջանի ռազմաքաղաքական եւ ռազմական ղեկավարության ներք քաղաքականության արդյունք է եւ ամբողջովին կհագասե Յահագի Մինսկի խմբակի շրջանակներեն ներս հագամարդության ղարքավորման բանակցություններով ոգին եւ դրամապանության։ Միաժամանակ Պաշտպանության նախարարությունը միջազգային հանրության եւ մասնավորապես Մինսկի խմբակի համանախագահ հաբեդություններու ուշադրությունը հրավիրեց այն անբադասխանադու քաղաքականության վրա, զորպաստորեն 2015 թվականի սկիզբեն ի վեր գվարե Ադրբեջանի իշխանությունը, ինչ որ կվերահաստատե միջազգային հանրության կողմէ նման քաղաքականության հասցեական դատաբարտման անհրաժեշտությունը։ Հայաստանի արտաքին գործոստնախարարությունը իր գարկին խստորեն դադարելով ադրբեջանական զինվորական ուժերու ներթափանցման գործողությունները ըսավ։ Այս հերթական սադրանքով Բաքուն կշարունակե իրակորձել ուժի գիրառման վերապերյալ ադրբեջանի ղեկավարության անդադար սպառնալիքները, որոնք կհնչեցնեն այդ երկրի ղեկավարության նույնիսկ ամենօրյա ելույթներուն մեջ։ Ասի Գագոբիտ արհամարհանք է Մինսկի խմբակի համանախագահ երգիրներուն, հատկապես գրոնական դոներու նախաշեմին եւ ընթացքին, սադրիչ գործողությունները եւ իրավիճակի սրումե զերծ մնալու գոչերուն նկատմամբ, ըսավ Հայաստանի արդակին գործոստնախարարությունը, նկատել դալով, որ վաղուց ժամանակն է, որ միջազգային հանրությունը ստապեցնե իր հորդորներուն հագարակ ընթացող ադրբեջանական ղեկավարությանը։ Այդադիկ Հրասենյակի եւ Հոյիթա քաղաքական հարցերով պատասխանատու Գիրոն Մանոյան մեկնաբանելով Եվրասիական տնտեսական միության մեջ Հայաստանի աբականը ասավ. «Շատ կարևոր է, որ Եվրասիական տնտեսական միություն ձևավորվի, որպեսզի Հայաստանը այդ միության մեջ որոշե իր դեղը եւ նշանակությունը»։ Ասի գա շատ կարևոր է, որովհետեւ այսօրվա ծրությամբ ագնայդ են միության հիմնադիր երկիներու հագասությունները։ Այնուամենայնիվ քոյություն ունեցող այլ ընդրանքներու ֆոնին Հայաստանի անդամակցությունը Եվրասիական միության ճիշտ որոշում էր ընդգծեցան։ Նշենք, որ միության Հայաստանի անդամակցությունը ուժի մեջ մտած էր հունվար 2-ին։ Իրանի նախագահ Հասան Ռոհանի հերքեց հյուլիական բանակցություններուն ընթացքին Իրանի սկզբունքներեն եւ հիմնական քաղաքականություններեն շեղելու հավանականությունը։ Անոր խոսքով Թեհրանի գլխավոր սկզբունքները ոչ մեկ կապ ունին հյուլիական զարգացումներուն հետ։ Ռոհանիի համաձայն քաղաքական փորձառությունը ցույց կտա, թե կարելի չէ առանց նանանալով զարգացում ապահովել, սակայն այդ չի նշանակել, որ երկիրը կպատրաստվի հեռանալու իր գլխավոր սկզբունքներեն։ Նախագահը նաև նկատել դվավ, որ փոխադարձ շահերու հասկացողությունը կդիրապետե այսօրվա աշխարհին վրա, ուստի բանակցություններուն նպատակն է գամուրջ մգարուցել Իրանի եւ մյուս խմբավորման բանջարեղեններու միջև առանց գլխավոր զիջումներ կատարելու։ Տալիբան շարժումի ղեկավարությունը իր զինյալներուն գոչուղեց գործողություններուն ընթացքին խուսափիլ քաղաքացիներու շարքերեն զոհեր բաճարել է։ Հետաքրքրական հայտարարությամբ գազմագերբության ղեկավարության հաղորդակրությունը իր զինյալներուն նաև գոչուղեց ուշադրությամբ վարվել նույնիսկ անասուններուն եւ քաղաքացիներու սեփականություններուն հետ։ Ըստ հայտարարության, նշյալ ցուցմունքները խախտողները հաշվետվությամբ պիտի ընդարգվին իսլամական էմիրության թադական մարմիններուն կողմէ, այնպես ինչպես կնշէ Տալիբանի հայտարարությունը։ Թրկական ապահովական ուժեր նոր ցերպակալություններու արշավիմը ձեռնարկեցին։ Անոնք ցերպակալեցին ավելի քան 20 քաղաքացիներ, որոնք կփողոքեին վարչապետ Ահմեդ Դաուդոգլուի Մերսին գատարելի կայցելության թեմ։ Ցուցարարները իրենց հավաքներուն ընթացքին նաև արձակեցին իշխող, արդարություն եւ փառկավաճում գուսակցության քաղաքականությունները դադարող լոզունգներ։ Նշենք, որ ցերպակալությունները բազմացած են Թուրքիո մեջ վերջին քանի ամիսներուն ընթացքին։ Ինդոնեզիա օտերև ուտապանական ծառայությունները հայտարարեցին, որ Երեժիա օտանավային ընկերության պատկանող օտանավի ճախճախման գլխավոր պատճառները անոր թիմակրաված օտային աննպաստ պայմանները եղած են։ Ծառայություններուն համաձայն օտանավը մեծ բարձրության վրա թիմակրաված է օտային դժվար պայմաններ, այդ պատճառով ալ ճախճախված է Ջավայի ճյուղերուն մեջ։ Օտերև ուտապանական իշխանություններն այև գարձիկ հայտնեցին, որ օտանավին շարժիչները կուցե սարած են սաստիկ ծուրդին պատճառով։ Փրկարար ծառայություններ կշարունակեն բացահայտել օտանավին բոլոր փեգորները եւ զոհերուն մարմինները։ Անոնք ցարտ ճուրեն դուրս բերածեն ավելի քան 30 թիակներ, սակայն գսեն, որ թիակներու ինքնության բացահայտումը դժվարացած է ըստ փրկարար ծառայություններուն։ Իսկ այժմ հաղորդման ավարտին կվերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Նոր փոթորիկ մգմոդենա Լիբանանյան բոլոր շրջաններուն։ Զինյալ ձանրփախումներ Հեզբալայի եւ Սուրիական ընդդիմության միջեւ։ Հայաստան միջազգային ընտանիքեն կբանջարի դադարել ադրբեջանական սահմանային սադրանքները։ Ֆյուչերը ներկայացուցին հայերեն լուրերով հաղորդումը ցտեսություն։